ամբողջույն, այս տեսահոլովակը Կահույքի մասին է, որը հանրաճանաչ ուսումնական հարթակ է վիկտորինաների կամ այլ կրթական խաղերի համար։ Կահույքի հարթակը հիմնականում օգտագործվում է դպրոցներում, համալսարաններում եւ այլ ուսումնական հաստատություններում։ Կահույքում կարող են միասին խաղալ շուրջ 50 հոգի։ Այժմ ցույց տամ, թե ինչպես կարելի է գրանցվել։ Սեղմում ենք վերևի աչանկյունում գտնվող կանաչ կոճակը։ Այնուհետև այս վանդակում պետք է մուտքագրել այն անվանումը, որով ցանկանում եք ներկայանալ կայքում։ Էլեկտրոնային հասցեի միջոցով գրանցվելու համար պետք է լրացնել հետևյալ վանդակները, որոնցից առաջինում մուտքագրում ենք մեր էլեկտրոնային հասցեն, իսկ երկրորդում գաղտնաբառը։ Կահույքի հարթակը հնարավորություն է տալիս նաև գրանցվել Google, Microsoft, Apple, Clever հարթակների շնորհիվ, քանի որ ես արդեն գրանցվել եմ, եկեք մուտք գործենք իմեջ։ Վերևի աչանկյունում գտնվող կապույտ կոճակը սեղմելուց հետո բացվում է մեր աշխատանքային պատուհանը և մենք արդեն կարող ենք ստեղծել մեր կրթական խաղը։ Այստեղում կարող ենք շարադրել մեր հարցը։ Ես կգրեմ հարց կենսաբանությունից, օրինակ՝ որն է մարդու ամենամեծ օրգանը։ Վերևում արդեն տեքստում ենք տեքստը, փոփոխելու միջոցներ, ամբողջությամբ նշենք տեքստը։ Սեղմելով առաջին կոճակը մենք կարող ենք մուգացնել մեր տառերը։ Երկրորդը կարող ենք գրել շեղ։ Այս միջոցները նրա համար են, որպեսզի տեքստը գրվի կամ ներքևում, կամ վերևում։ Կահույքում ես հնարավորություն է տալիս օգտվել հետևյալ սիմվոլներից, կարող է լինել դրամի արժույթներ, մաթեմատիկական, հունական և այլ նշաններ, որոնք կարող ենք օգտագործել մեր հարցումը ստեղծելու համար։ Այս վանդակը սեղմելուց հետո մենք կարող ենք նկար ներբեռնել մեր համակարգչից և գցել մեր հարցմանը։ Անցնենք տարբերակներին։ Տարբերակների բաժինը հնարավորություն է տալիս մեզ ոչ միայն մուտքագրել տեքստ, այլև գցել նկար, որը կարող ենք ներբեռնել մեր համակարգչից։ Ես տարբերակներից մեկում կգրեմ սիրտ։ Նշում ենք ճիշտ տարբերակը և անցնում առաջ։ Անցնենք ետնաբեմին։ Ետնաբեմը փոխելու համար սեղմում ենք վերևի աչանկյունում գտնվող կապույտ կոճակը, այնուհետև ընտրում մեր ցանկացած տարբերակը։ Այս կոճակի շնորհիվ մենք կարող ենք ստեղծել մեր հարցումը երկու տարբերակով՝ տարբերակների տեսքով և ճիշտ է կամ սխալ է տարբերակով։ Այս կոճակի շնորհիվ կարող ենք փոխել հարցին պատասխանելու համար տրվող ժամանակը, առավելագույնը 4 րոպե։ Ես կընտրեմ 30 վայրկյան, որովհետև կարծում եմ դա բավական է կողմնորոշվելու համար, արդյոք ճիշտ է պատասխանը թե ոչ, կամ որն է ճիշտ պատասխանը։ Այս կոճակը նախատեսված է բալերի համար։ Սեղմելով այս կոճակին մենք որոշում ենք, թե մասնակիցները քանին ճիշտ տարբերակ կարող են նշել։ Սեղմելով հետևյալ կոճակը մասնակիցներին թույլ կտանք ընտրել ընդամենը 1 ճիշտ տարբերակ, իսկ հաջորդ կոճակը սեղմելով մենք մասնակիցներին թույլ ենք տալիս ընտրել 2-ից ավելի ճիշտ տարբերակներ։ Այս կոճակը սեղմելով մենք կարող ենք ջնջել մեր ամբողջ ստեղծած խաղը, այս կոճակը սեղմելով կարող ենք այն կրկնօրինակել։ Ձախ ընկնում սեղմելով այս կապույտ կոճակը, ընտրում ենք ճիշտ է կամ սխալ է տարբերակը և անցնում մեր հաջորդ հարցման։ Այստեղ կգրենք մեր հարցը, օրինակ, ձկները շնչում են տրախեաներով։ Նշում ենք տեքստը ձևափոխելով այն, հետո գցում նկար մեր համակարգչից։ Վերցնենք որևէ համապատասխան նկար, ապա անցնենք տարբերակներին։ Այստեղ նշում ենք ճիշտ տարբերակը, քանի որ ձկները շնչում են խռիկներով, փոխում ենք ժամանակը և պահպանելու համար սեղում ենք վերևի աչանկյունում գտնվող կապույտ կոճակը։ Սեյվ անելուց հետո մենք այստեղ պետք է գրենք վերնագիր։ Ես կգրեմ կենսաբանություն։ Նկարագրության բաժնում ուղղակի կարող եմ գրել հարցումներ։ Անցնենք առաջ։ Սեղմելով հետևյալ կոճակը մենք կարող ենք փորձարկել մեր խաղը, իսկ այս կոճակը սեղմելով կարող ենք խաղալ հենց հիմա։ Այս կոճակը սեղմելով կարող ենք հետ վերադառնալ և փոփոխություններ կատարել խաղի մեջ, իսկ այս կոճակը սեղմելով վերադառնում ենք մեր գրադարան, այսինքն մեր խաղը պահպանվում է մեր գրադարանում։ Սկսենք փորձարկելը։ Կահույքը մեզ տալիս է հնարավորություն խաղալ անհատական կամ թիմային։ Սեղմելով այս կոճակը մենք խաղում ենք անհատական, իսկ հետևյալ կոճակը սեղմելուց հետո կարող ենք կազմել թիմեր և խաղալ միասին թիմերով։
Այժմ սպասում ենք, որպեսզի կահույքը մեզ տրամադրի կոդ, որով կարող ենք կիսվել մեր ընկերների հետ։ Հետևյալ թվերը մեր ընկերները պետք է մուտքագրեն հետևյալ վանդակի մեջ, մտնելով kahoot.it կայքը։ Հիմա մենք մուտքագրում ենք այստեղ թվերը, այնուհետև այստեղ գրում ենք մեր անունը, և այստեղ տեսնում ենք, որ ցույցի տրված մեկ մասնակից միացել է մեր խաղին։ Սեղմելով հետևյալ անվանման վրա կարող ենք այն ջնջել և մասնակցին թույլ չտալ մասնակցել խաղին։ Այս կոճակը փակում է խաղի մուտքը, իսկ այս կոճակով կարող ենք սկսել խաղը։ Խորդ կտամ մտնել կարգավորումների բաժին, այստեղ ձախանկյունում, և միացնել հետևյալ ֆունկցիան, որովհետև այս ֆունկցիան թույլ է տալիս, որպեսզի մասնակիցները իրենց հեռախոսում տեսնեն և պատասխանը, և տարբերակները, և հարցը։ Դե ինչ սկսենք խաղը։ Վիկտորինա ստեղծողը ուշադրություն է դարձնում հետևյալ էկրանին, իսկ խաղը խաղացողը հետևյալ։ Որն է մարդու ամենամեծ օրգանը։ Այստեղ մասնակիցը, եթե ցանկանում է նշել մաշկ տարբերակը, սեղմում է կապույտ վանդակին։ Այստեղ նշվում է, որ նա պատասխանել է ճիշտ, իսկ այստեղ կա, որ մեկ մասնակից պատասխանել է ճիշտ տարբերակը։ Առաջացնելու համար սեղմում ենք next կոճակը, և այստեղ տրվում է բալերը այդ մասնակցին։ Անցնենք առաջ։ Ձկները շնչվում են տրախեաներով։ Այստեղ ցույց է տալիս, որ մեկ մասնակից ընտրել է սխալ տարբերակ, և ոչ մի մասնակից չի ընտրել ճիշտ տարբերակը։ Անցնում ենք առաջ։ Վերջացավ մեր խաղը, և քանի որ մենք չունենք երրորդ, երկրորդ խաղացողներ, դրա համար այստեղ չկա մրցանակներ, բայց այս վանդակում կգրվի խաղացողի անունը։ Այժմ սեղմենք դան կոճակը, և մենք մտանք մեր գրադարան։ Այստեղ մեր բոլոր ստեղծած խաղերն են։ Խաղը սկսելու համար սեղմում ենք Start կոճակը, այն փոփոխության ենթարկելու համար սեղմում ենք հետևյալ մատիտի տեսք ունեցող կոճակը։ Հաջողություն։